Libanana Heilragroch Meknaban Nishan Ter Harutyunyane Hamatsantsum Sparnalikneri Tirakh e Dartsel. Amene sksvet, yerp ir varats talk show-i intatskum knnadatvets Turkiayi Artakin khagakakanutyune. Uremen ait bolor ariten hampisatsel vor aystegh gorzogh darper khmpatsutyunerits megi asenk Iran nergayasnogh iprev ait khmpatsutyan nakhakagh Shop Sparnagan, Vojov, Heknagan, Vojmian, Hawatavari Hassan, Danavis, Hai Hamaiki. Der Satan Kerr, Pastoren, Mich Hamaiki, Lavazukum, Stelzel. Իրենց Լիբանանցի ներկայաց նող այդ մարդիկ չեն բավարարվել միայն Twitter-ում լրագրողի վրա հարցակվելով։ Խմբերով գնացել են Ալ-Ժատի հեռուստաընկերության մոտ, որտեղ աշխատում է Նշան Տեր Հարությունյանը, եւ սկսել են հայությանը մեղադրող ելույթներ ունենալ։ Շատ սուր ելույթներ, շատ մեղադրանքներ հայության ասեին, անգամ նաեւ ցեղասպանությունը արտարացնող բաժին, որ ճիշտ են արել մեր նախահայրերը ոսմանցիները, որովհետեւ ենթական խոսում էր իբրև Օսմանցիների չարավիը։ Այդ մարդիկ պաշտպանում են Էրդողանին ու Թուրքիային, իրենց համարելով Օսմանյան կայսրության հետևորդներ ու ժառանգորդներ։ Արդարացնում են Օսմանյան կայսրության հակահայ քայլերն ու անգամ ցեղասպանությունը։ Վերջերս նոր նշվեց Լիբանանի խորհրդարանի կողմից հայոց ազգային ճանաչման 20-ամյակը, այսինքն ընդհանրական իբրև Լիբանանում ապրող ռուսներության նաև ազգացումը ամբողջ խորհրդարանի իր Լիբանանում հայկական կուսակցությունների ներկայացուցիչները արդեն այս ամենը դատապարտող հայտարարություններ են արել։ Իրավաբահ Մարիներին ոչ է արվում քրեական գործ հարուցել։ Ազդագի գլխավոր խմբագիր Շահան Կանտահարյանը չի բացառում, որ նման սադրիչ բնույթի քայլեր էլի կլինեն։ Արմենուհի Հովսեփյան, Հայլուր։